Թիվ 801 տեղամասի նախագահ Կարապետյան Թերեզը 350 ընտրող ենք ունեցել, ակտիվությունը իքի ցածր է։ 1762 ընտրողից մասնակցել են 350 ընտրող։ Ընդհանրապես խախտումներ չեն եղել, առավոտվանից աշխատում ենք շատ նորմալ, առանց որևէ ինչ-որ խոչընդոտի։ Խնդիրներ չենք ունեցել։ Նույն սիտուացիայում ես եմ, իմ հայրիկը մահացել է տարի կես առաջ, ոնց էր դուք ասում։ Վերել են էլ նույն հիշեցման տեխնիկը, նույն բանը։ Ես գիտակցաբար մոտեցա, որ այս մարդիկ մեղավոր չեն։ Ես գնացել եմ, ընտրել եմ, իրանց ասել եմ, մի խոսքով հայրիկիս անունը հանեք, մի գրանցեք, ուրիշ մարդ չընտրի իմ հայրիկի անունով։ Ես տեղյակ եմ պահել, որ գնացի ընտրությունների, նույն պահը իմ մոտ է եղել, ես որ ստացել եմ, էլի բնական է, վատ է սա, վատ է զգում քեզ, էլի վատ է, հավատացեք, ամեն մարդ իր ծնողի սիրում է։ Առաջինը ձերպես են վարվել, բայց երկրորդ անգամ նորից է ականատեսը։ Ասենք նա, որ ասենք իրանք մեղավոր չէ։ Ես անձնագրային ուղղակի ուզում եմ ասել, ես դիտակցաբար մոտենում եմ ընտրության հաջորդ հիմա եթեք այս ժուրնալիստին երկու վերցրեք, գնացեք քաղմաս, թող իրանցից ճշտեն, ինչու դուք դիմել եք ու ձեր ամենաճիշտ տեղը դա է, ոչ թե ստեղ, որ ասենք այս մարդիկ ցուցաբերել են իրանց տվել։ Ինձ թվում է յուրաքանչյուր հայ քաղաքացի կվարվի ինպես, գալ տեսնելով։ Ես հիմա որոշել եմ գնալ ձեր նույն վիճակում եմ, որոշել եմ գնալ իմ հայրիկը, որոշել եմ գնալ քաղմաս, ասեմ իմ հայրիկը տարի ու կես, երկու տարի արդեն այդ մարդը չկա, ու այդ մահվան է թղթել, ես ամեն տեղից հանել եմ, ինչի կա, բայց ամեն դեպքում ես որ գնայի այդ հանձնաժողովի անդամներին ասեի, որ մեղավոր են եւ այլն, հավատացեք, դրա տարածքը մեկ է, սա իմ անգամ իմ բնակավայրն է, ինձ այնքան տհաճ է, ես եկել եմ իմ բնակավայրում, արդարություն եմ պահանջում, բայց ես չեմ ուզում այդ մարդը մահացել է, ես խնդրեցի ինձ տվեք թերթիկը իմ աչքի առաջ, անվավեր ճանաչեք, ես գնամ, հեռանա, անունն էլ ինձ մոտ ջնջեք այդ մարդը, ես հեռանամ, ինձ չտվեցին, թույլ չտվեցին։ Դուք հանձնաժողովին տեղյակ բանեք։ Ընդհանրապես նորից եմ շեշտում, թող ինձ տան, իմ աչքի առաջ թող անվավեր ճանաչեն այդ հասանելիքը, որ իմ հորն է պատկանում, ես հանգիստ հեռանամ։ Այո, ինձ նաև տվել են թերթիկը նախնդրական յուրաքանչյուր անձի, որ բաժանում են, հորս այդպես այդ թվում եւ հորս անունը, յուրաքանչյուր մարդ կորցրած, ինչ կապրի, շատ վրթոված եմ, շատ վատ եմ զգում, ուզում եմ, որ այլևս չկրկնվի եւ իմ մոտ եւ առավել եւս ոչ ոքի մոտ, ինքս եկել էի շատ ոգևորված քվեարկության, այլևս ի վիճակի չեմ, շատ վրթոված եմ, ինքս էլ անվավեր եմ վարվել իմ թերթիկի հետ, որովհետև արդարություն չկար այս պարագայում, ուրիշ ասելիք չունեմ։ Այո, սա երկրորդ դեպքն է, առաջի անգամ եկա, ինձ ասեցին հերատ, այս անգամ անտեսեք կամ չգիտեմ, նախորդ չեմ հիշում որ ընտրություններ, նախորդ ընտրության ժամանակ ես մասնակցում եմ բոլոր ընտրություններին, եկա, գնացել եմ անձնագրային բաժին, հենց այդ օրվա հաջորդի սկորը փաստորեն ոչ մի օգուտ չի եղել, ինձ անակնկալի եմ եկել նորից տեսնելով հորս անունը։ Ես կարծում եմ շատ կան այդպես, ուղղակի ինձ թույլ չեն տալիս տվյալ, ես թույլատվություն չեմ հարցրել հարևաններից, բայց կարծում եմ ունենք հանգուցալներ, հավատացած եմ, որ իրենց անուններն էլ հենց գրված կլինեն, կարող եմ կարդալ, բայց չեմ կարող բարձրաձայնել, որովհետև չունեմ այդ թույլատվությունը ընտանիքի կողմից։ Իմ համար կարող եմ ասել, ուղղակի ինձ համար շատ դհաճ է, այստեղ ապրում եմ ու ինչ-որ միջադեպի առաջ եմ կանգնել, մարդիկ կան, որոնց ես բարևում եմ, որոնց ես ճանաչում եմ, չգիտեմ ոնց պետք է լինի, ամեն դեպքում պետք է շտկել այս իրավիճակը։